Իմ երեխեն, ինչի տարաք 15 երեխու վառեցիք, բերեցիք տվեցիք իմ երեխուն, ողջ տարած, իմ երեխեն միակ քչացած ատամ դիաբերանի մեջ, իսկ դուք 12 հաց քեզ իմ երեխեն արթուն ա եղել, 10-20 պակաս դեպ եղել ա, ասում են մի կոֆեի բաժակով, որ ես քո վրա բենզին լցեմ, դու կվառվես, ես էլ չեմ վառվի, ինչի 15 երեխու վառիք, Ինչն է, տիկին, պատասխան տու, ուր ա իմ Պատասխան տամ, պատասխան տամ։ Դուր, ուր ա իմ Դուք հարցը ավարտեք, ես պատասխանը Ես կտամ։ 15 երեխու կողմից խոսում եմ, դուք վառեցիք 15 երեխուն ձեր կեղտերը ծածկելու համար։ Ես իմ երեխուն եմ ուզում, ինձ ոչ մի բան պետք չի, ոչ թոշակ, ոչ աշխատավարձ, ոչ մի բան էլ լափելով, դուք ոչ մի բանի չեք հասնի։ Ես իմ երեխուն եմ ուզում, ես շատ տանջանքով 18 տարի քայլել եմ այդ երեխու հետ, ուր ա իմ երեխեն, ես էլ սևամորթ դարձրիք մեզի, խի կարաս ասես, ես չեմ հանգստանում, ես գիշերը արցունքն աչքերից իմ երեխին եմ ուզում, ոչ մի բան պետք չի ինձ։ Դուք տարաք մեր երեխեքին վառիք, ողջին տարած բերիք դրիք իմ առաջը, իմ երեխեն ատոմնի սիրում էր, ոչ մի արի, ես Դուք ավարտեք, ես դուք ավարտեք, եմ քեզնից, դուք իմ ավարտեք, երեխեն դոշ տված, դպրոցի Ավարտեք, մոտից որ եք ես ով ձեզ գնացեք, դպրոցի մոտից իմ երեխեն, ձեզ, ես էլ եմ ընտրել, երկու անգամ ձեզ եմ ընտրել, բայց անիծում եմ այն օրը, որ ես ձեզ ընտրել, որտեղ դուք իմ երեխի մահվան պատճառը դառաք։ Դուք սպանիք եք 15 երեխուն ու այսօր եկել եք, ասում եք թոշակ բարձրացրի, մանկապարտեզ զարկի, դպրոց զարկի։ Ինչի համար եք դպրոց զարկը, որ թուրքերը գան լծվեն։ Դա դրա համար ես չեմ ուզում իմ քյորբա երեխեն թուրքի բաժին դառնա։ Ես չեմ ուզում, որ իմ երեխեն թուրքերի հետ ամուսնանա։ Չեմ ուզում։ Ես ուզում եմ իմ երեխուն, կարաս իմ երեխուն բերես, ինձ քեզնից ոչ մի բան պետք չի։ Դուք ավարտեք, ես 18 կարձագանքեմ։ տարի երեխա եմ Դուք ավարտեք, ես Ես կարձագանքեմ։ 18 տարեկան երեխա եմ գրկել, պահել եմ, մեծացրել, իր հետ քայլել եմ, ու այսօր իմ երեխան չկա, ես իմ երեխան եմ ուզում, 15 երեխուն եմ ուզում, որ դուք 10 րոպեվա մեջ վառեցիք, ես ապացույցներ ունեմ, իմ երեխան 12 անց քեզ արթուն ա եղել, իսկ այսօր 11 մեկին 20 պակաս դեպքն եղավ, դուք որ հելակ հայտարարություն Շատ լավ, արեցիք։ ավարտեք ձեր ասելիքը, Իմ որ ես ասելիքն է նա, դուք ինչքանով էիք վստահ, որ այդ երեխեքը մնացին վառման դուրս չեկան, դուք հելակ հաջորդ օրը հայտարարություն արեցիք, որ այդ երեխեքը չկարացան, մի սուրճի բաժակով բենզինը լցրեց, այդ սպայա ինչ գրող ա, իր արածով իբր թե երեխեքը Շատ լավ, մնացին այդ տան հասկացա։ մեջ ու Ես դուրս հիմա չեկան։ կարձագանքեմ։ Ավարտեցիք։